Կառավարության այսօրվա նիստի մեկնարկին վարչապետ Նիկոլ Փաշինյանն ամփոփել է Բրյուսելյան այցը եւ Ադրբեջանի նախագահի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Նա մասնավորապես անդրադարձել է Երասկ Ջուլֆա Ուրդուբադ Մեղրի Հորադիս երկաթուղու կառուցմանը։ Հայաստանն այս երկաթուղով հասանելիություն կստանա դեպի Իրան ու Ռուսաստան, Ադրբեջանն էլ Նախիջևանի հետ մարամասնել է Փաշինյանը։ Նրա խոսքով երկաթուղին կգործի սահմանային եւ մաքսային միջազգայինորեն ընդունված կանոնների համաձայն փոխադարձության սկզբունքով երկրների ինքնիշխանության եւ իրավազորության ներքո։ Մեզ հաջողվի որոշակի երկխոսություն սկսել եւ արդյունավետ երկխոսություն սկսել Թուրքիայի հետ եւ հաջողվի հասնել սահմանի եւ կոմունիկացիաների բացման, այս նախագիծը կարող է շատ ավելի մեծ մասշտաբ ստանալ, այսինքն ըստ էության երկաթուղին, որի մասին խոսում ենք, Երասկից մինչեւ Գյումրի գոյություն ունի եւ գիտեք, որ Գյումրից կարս երկաթուղի նույնպես գոյություն ունի, եւ բայց այս ամեն ինչը ասում եմ հետեւյալի համար, որ մենք պիտի սկսենք շինարարությունը երկաթուղու, իհարկե մինչեւ բուն շինարարությունը մեծ աշխատանք կա անելու, նախագծելու, մրցույթներ հայտարարելու, պայմանավորվածություններ ձեռք բերելու, իհարկե այդ աշխատանքի մի մասը արդեն իսկ արված է, բայց հիմա մենք պետք է արդեն գործնական եւ ամենօրյա աշխատանքով լուծենք այս խնդիրը, իհարկե ավելի նեղ կազմով մենք խորհրդակցություն կանենք առաջիկա օրերին, որպեսզի ավելի կոնկրետացնենք մեր պատկերացումները, ժամանակացույցը, ճանապարհային քարտեզը եւ իհարկե մեր մտադրությունը եւ ցանկությունն է օր առաջ ունենալ այդ երկաթուղին։ Ես չեմ ուզում գերագնահատել այս պայմանավորվածության եւ նախագծի նշանակությունը, բայց մյուս կողմից չեմ էլ ուզում թերագնահատել, սա մի կարևոր պայմանավորվածություն է, որը իհարկե ես հույս ունեմ, որ ճշգրիտ ձևով մենք կիրագործենք, պայմանավորվածությունը ձեռք բերվել Ադրբեջանի նախագահի հետ, որ շփումները կշարունակենք մեր օրակարգի հարցերի շուրջ փորձելով ձևավորել եւ ձևակերպել ընդհանուր տեսակետներ եւ մոտեցումներ, այսինքն համաձայնեցնել եւ հաղթահարել այն տարաձայնությունները, որոնք առկա են։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւս անդրադարձել է իր եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը, նշել, որ 5 ժամ տևած բանակցություններն անցել են կառուցողական մթնոլորտում, դրանք արդյունավետ եւ պրագմատիկ որակել։ Իրենց հերթին Եվրամիության եւ Արևելյան գործընկերության երկրների ղեկավարները Բրյուսելում Նիկոլ Փաշինյան-Իլհամ Ալիև հանդիպումը 30 տարվա հակամարտությունից հետո չափազանց դրական քայլ են անվանել։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Բրյուսելյան բանակցություններից հետո այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում ընդունել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին։ Ֆրանսիան երբեք միայնակ չի թողնի հայերին եւ կշարունակի փնտրել ամուր խաղաղության համար լուծումներ, Թվիտերյան միկրոբլոգում գրել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ես կոչ եմ անում, որպեսզի տոնորերը դառնան մարդասիրական ձեռքբերումների եւ խաղաղության հաստատման շրջան, գրել է Մակրոնը, հրապարակելով իր եւ Նիկոլ Փաշինյանի ողջունի կարճ տեսանյութը։ Ավելի վաղ հայտնել ենք, որ ֆրանսիական կողմի նախաձեռնությամբ Բրյուսելում կայացել է Նիկոլ Փաշինյան, Էմանուել Մակրոն, Իլհամ Ալիև եռակողմ հանդիպում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ է հղել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևին եւ Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլտան Նազարբայևին անկախության տոնի կապակցությամբ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ, քննարկվել է Հայաստանի շուրջ եւ տարածաշրջանում անվտանգային միջավայրին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Արձանագրվել է Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների ձեռքբերումները։ Գրիգորյանը Սալիվանին հրավիրել է Հայաստան, հաղորդում է անվտանգության խորհրդի գրասենյակը։ Ըստ Սպիտակ տան հաղորդագրության, Սալիվանը մտահոգություն է հայտնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շարունակվող լարվածության
պետության կապակցությամբ եւ ընդգծել, որ չսահմանազատված սահմանների մոտ ռազմական տեղաշարժերը անպատասխանատու եւ սադրիչ են։ Ամերիկյան առաջնորդի օգնականը ողջունել է կողմերի միջև շփումները եւ նշել նահանգների պատրաստակամությունը, շարունակելու աջակցել վստահության ամրապնդման միջոցառումներին, ինչպես երկկողմ, այնպես էլ որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ։ Սալիվանը նաեւ ողջունել է Թուրքիայի եւ Հայաստանի հայտարարությունները հարաբերությունների կարգավորման հետ կապված։ Ստեփան Գալստյանն ազատվել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնից։ Հիշեցնենք, ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահումներ եւ առանձնապես խոշոր չափերով հապշտակություններ կատարելու դեպքերի արդիվ քնվող քրեական գործերի շրջանակներում ձերբակալվել է նաեւ Գալստյանը։ Հունվարի 1-ից կենսաթոշակների եւ նպաստների չափը կավելանա, որոշումն ընդունվել է գործադիրի այսօրվա նիստում։ Նվազագույն կենսաթոշակի չափը կդառնա 28600 դրամ, 26500-ի փոխարեն։ Կբարձրանան պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափերը, նաեւ ծերության հաշմանդամության եւ կիրակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը։ Դրանք սահմանելով 28600 դրամ, 26500 դրամի փոխարեն, իսկ հաշմանդամություն ունեցող երեխա ճանաչված անձի համար 37000 դրամ 26500-ի փոխարեն։ Գործադիրի մեկ այլ որոշմամբ պետական բյուջեից այսօր ավելի քան 620 միլիոն դրամ է փոխանցվել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը պաշտպանության ոլորտում առաջնահերթ խնդիրների կարգավորման համար։ Երևանի ավականու Միքայելը խմբակցությունը քաղաքապետ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու գործընթաց է սկսել։ Այդ գործընթացին միացել են նաև ԲՀԿ-ն, ընդդիմադիր լույս խմբակցությունից եւս ստորագրահավաքին միացել են։ Միքայելը խմբակցության ավականու անդամներից, սակայն ոչ բոլորն են կողմ այս գործընթացին։ Քաղաքապետի խոսնակը հայտնել է, Մարությանը հրաժարական չի պատրաստվում տալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աստեղեկությունների այսօր հանդիպում կունենա խմբակցության հետ։ Մարությանին օրեր առաջ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցը հայկական ժամանակ մեղադրում էր քաղաքական դավաճանության քոչարյանական ընդդիմության հետ խաղեր տալու եւ իշխանության պատասխանատվության բեռը չկիսելու համար։ CVKM-ի տեղեկություններով Երևանի ավականու Իմքայելը խմբակցությունը նոր քաղաքապետի պաշտոնում առաջադրելու է Երևանի փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանի թեկնածությունը։ Իհեճուկս այս խոսակցությունների Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը Facebook-յան էջում գրառում է արել. «Ես էլ ձեր տրամադրությունը բարձրացնեմ։ Ստորագրել եմ եւս 100 նոր ավտոբուսի եւ 100 վերելակի գնման հայտերը։ Հաջորդ տարի կունենանք արդեն ընդհանուր 1000 հատ փոխարինված վերելակ, իսկ քաղաքային տրանսպորտի պարկը թարմացված կլինի ավելի քան 60%-ով, ունենալով արդեն շուրջ 520 նոր ավտոբուս»։ Հայկ Մարությանի հայտարարությունը նոր ավտոբուսների ձեռքբերման հետ կապված չի համապատասխանում իրականությանը։ Շտապել է հայտարարել Երևանի ավականու ֆինանսավարկային հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյանը։ Ֆեդյում քաղաքացիական պայմանագիր եւ հարաբերություն կուսակցությունների ավականու բոլոր տեխնացուները ինքնաբացարձակ դիմումներ են ներկայացրել։ Իշխող ուժը Ֆեդյում չնչին զայներով պարտվել էր իմ հզոր համայն կուսակցությանը։ Պարտված իշխանական Գարիկ Սարգսյանը հայտնել է, որ Ֆեդյում այսպիսով նոր ընտրություններ կլինեն։ Համասայում ավականու տեխնացուները նույնպես ինքնաբացարձակ դիմումներ են ներկայացրել։ Անկարան Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման համար հատուկ ներկայացուցիչ կնշանակի Վաշինգտոնում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլեչին, այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Պաշտոնական Երևանը դեռ չի հայտարարել, թե ով է լինելու Հայաստանի բանագնացը Անկարայում։ Մոսկվան ողջունել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղված գործընթացները։ Չավուշօղլուն նաև հայտարարել է, որ Անկարան կդիտարկի թուրքական եւ հայկական ավիաներկերությունների հայտերը Ստամբուլ-Երևան-Ստամբուլ ավիաչ վերտներ իրականացնելու վերաբերյալ որոշումը կարող է կայացվել առաջիկա օրերին։ Բրյուսելում ադրբեջանցի մի շարք ընդդիմադիր ակտիվիստներ բողոքի ակցիա են անցկացրել այն հյուրանոցի դիմաց, որտեղ իջևանել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նրանք վանկարկել են Եվրոպայում տեղ չկա բռնապետի համար։ Ալիևի անվտանգության աշխատակիցների եւ ակցիայի մասնակիցների միջև լարված իրավիճակ է ստեղծվել, ցուցարարների հասցեին մահվան սպառնալիքներ են հնչեցվել։
Ադրբեջանը հրաժարվել է միանալ Եվրամիության Արևելյան Գործընկերության Գագաթնաժողովի ամփոփի հռչակագրի Բելառուսին վերաբերող կետին, հատուկ կարծիք ներկայացնելով։ Հռչակագրի 11-րդ կետով Գագաթնաժողովի մասնակիցներն իրենց ափսոսանքն էին հայտնում առ այն, որ Մինսկը հրաժարվել է մասնակցել աշխատանքներին, բացի այդ հռչակագրում նշված է, որ Եվրամիությունը կշարունակի աշխատել Բելառուսի քաղաքացիների, քաղաքացիական հասարակության և անկախ լրատվամիջոցների հետ։ Փաստաթղթի հեղինակները նաև դատապարտել են անօրինական ներգաղթյալներին որպես Եվրամիության դեմ ազդեցության լծակ օգտագործելու, իսկ իդվորդը գրաս քաղաքականությունը։